Բարի երեկո, սիրելի սպորտասեր բարեկամ, կրկին եթերում ես եմ և բնականաբար խոսելու և լուսաբանելու եմ սպորտը։ Ինչպես գիտեք, իմ հյուրերը լինում են պատվավոր մարզիկներ, սպորտի վարպետներ և նոր սկսող սպորտսմեններ։ Եվ նրանց խոսքը մեր հասարակության համար շատ կարևոր է։ Հետևաբար ևս մեկ անգամ ցանկանում եմ կոչով դիմել մեր սպորտսմեններին, մեր մարզիկներին, մարզիչներին։ Հարգելներս, 50 օրից ավել է, ինչ Արցախը գտնվում է օկուպացված վիճակում։ Մեր հայրենակիցները ունեն մեր խոսքի, մեր կոչի կարիքը, եւ ուրեմն օգտագործենք ցանկացած հարթակ, որպեսզի մեր խոսքը էլ ավելի լսելի դարձնենք աշխարհին եւ հանրությանը։ Այսօր հյուրս պիտի ասեմ, որ իմ երկար սպասված հյուրերից մեկն է եւ ուժային եռամարտի Հայաստանի բազմակի չեմպիոն, բազում ռեկորդների հեղինակ Հովհաննես Միքայելյանն է։ Բարի ձեզ, պարոն Միքայելյան, շնորհակալ եմ հյուրս լինելու համար։ Ես գիտեմ, որ դուք մարզումների եք, որ դուք տարբեր ծրագրեր եք իրականացնում, սակայն ժամանակ գտաք եւ հյուրն կալեցիք ինձ։ Նախ, ինչպես եք։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Լավ եմ, դուք ինչպես եք։ Ես ուրախ եմ ունենալ ձեզ ման ուժեղ հյուրեր, ովքեր բարձրացնում են մեր դրոշը, ովքեր ներկայացնում են մեր պետությունը, մեր երկիրը, եւ ասեմ, որ իդեպ ուժային եռամարտը բավականին մեծ աճ է սկսել ունենալ, այո, ճանաչում ունենալ։ Խոսենք այդ մասին, նախ ինքը որպես սպորտաձև իրենից ինչ է ներկայացնում եւ ինչու դուք հենց որոշեցիք ուժային եռամարտով զբաղվել։ Նախ զբաղվել եմ իմ սպորտային ուղին, սկսել եմ արևելյան մարտարվեստով, այնուհետև հասկացա, որ ծանրաձողն է իմս, և հաճախեցի ծանրամարտի դպրոց։ Գրանցելով մի շարք հաղթանակներ, եկավ ժամանակը, որ պետք է ծառայենք հայրենիքին։ Այո։ Պարտք տալով հայրենիքին վերադարձա, և դե ծանրամարտը ունի մի տարիք, որ արդեն ոնց որ ասած չես կարող, արդեն իրա սպառվել է։ Այո։ Փորձեցի ուժային եռամարտով զբաղվել։ Ներկայիս արդեն 5 տարի է։ 5 տարի։ Ճանաչվում եմ հաղթող Հայաստանի Հանրապետությունում, գրանցել եմ ռեկորդներ։ Ուժային եռամարտը ինքը ծանր մարզաձև է։ Շատ է մարզիկից տանում այն էներգիան, ինչը որ նա ստանում է։ Նաև պատրաստվածությունը շատ անհրաժեշտ։ Այո, իհարկե։ Անդադար մարզումներ, անդադար քաշային բարձրացում եւ այլն եւ այլն։ Ամեն ինչը հաշվարկած, ամեն ինչը պետք է լինի ռեալ, բաց թողում պետք է չլինի։ Բաց թողումը Դուք խոսեցիք բանակից։ Այդ բանակում կար այդ սպորտային պատրաստվածությունը։ Դուք զբաղվում եք սպորտով, թե բանակային կյանքը այնքան խտացված էր, որ դուք ստիպված թողել եք սպորտը։ Ոչ, իհարկե, բանակում ևս գրանցել եմ հաղթանակներ ձեռքի ուժի մրցաշարում, կշրաքարի բարձրացում, այնտեղ երկու մարզաձև է հիմնականում, երկու մարզաձևից էլ դարձել եմ չեմպիոն համաբանակային։ Այո։ Եվ բանակից վերադառնալուց հետո արդեն անցա ուժային եռամարտի։ Ես գիտեմ, 22 թվականի դեկտեմբերին մրցումների եք դուք Հայաստանի Հանրապետության ուժային եռամարտի մրցումները, որտեղ դուք զբաղեցրեցիք առաջին պատվավոր տեղը։ Այո։ Պատմեք այդ մասին, ձեր հույզերը ինչպիսին էր։ Երկար սպասված մրցաշարն էր, մեր վերջապես կայացավ։ Հետաձգվեց մեկ անգամ մեր Արցախի ճանապարհը, որ փակ էր, այնտեղ էլ ունենք շնորհալի մարզիկներ, որոնք պետք է գային եւ մասնակցեին։ Այո։ Այդպես էլ չբացվեց այդ ճանապարհը, մարզիկները չեկան։ Մենք անցկացրեցինք մրցաշարը առանց մեր արցախցի մարզիկների, այո, այո։ Հույզերով, կսկիծով կարոտած սպասում ենք մեր ընկերներին այնտեղի։ Ես հենց հիմա տեսնեմ ձեր հուզվածությունը։ Պետք է ասեմ, անկեղծորեն հուզվում է մեր պարոն Հովհաննես Միքայելյանը, որովհետև սա իսկապես բոլորիս ցավն է, պարոն Միքայելյան։ Սա ցավ է, սա տառապանք է, սա ցանկացած գիտակից մարդու համար սա մի անբացատրելի պահ է։ Մարդիկ կան, որ իրավիճակի լրջությունը չեն հասկանում, ժպտալով, ասել, խոսալով, բարելով,
Տեսեք, ես միշտ ասում եմ, որ կյանքը այնուհանդերձ շարունակվում է, բայց շարունակելով հանդերձ մենք պետք է իրականը չմոռանանք եւ մենք պետք է դատենք իրականը, պետք է դատենք արդարամտորեն այն, ինչ կատարվում է այժմ մեր Արցախում եւ մեր հայրենակիցների եւ մեր սպորտսմեն ընկերների մոտ, դա աններելի բան է եւ մենք եւս մեկ անգամ կոչով պիտի հանդես գանք։ Ծրագրի սկզբում ես դա ասացի եւ ես ուրախ եմ, որ դուք այժմ անդրադարձ եք կատարում այդ ղեր կարեւոր խնդրին։ Այո, այնքանով է ղեր կարեւոր խնդիր, որ այսօր այդ խնդիրն է, որը ընկճել է մեզ, որ ոչ կարողանում ենք աշխատանքի գնալ նորմալ հոգեբան ուժով, ոչ մարզվել, ամեն ինչը կատարվում է բաց թողի վիճակում։ Տեսեք, պարոն Միքայելյան, մենք ունեցել ենք ապրիլյան պատերազմ, մենք ունեցել ենք 2020 թվականի ահռելի պատերազմ, որտեղ կային զոհեր, որտեղ ունեցել ենք բազում կորուստներ, որի մասը, որը իսկապես ցավ է պատճառում, ոչ միայն ցավ, այլ տառապանք է մեզ համար։ Այդ օրերին դուք ինչպես էիք կարողանում աշխատել, մարզվել, շարունակել, ինչ էիք անում դուք ընդհանրապես։ Կատարում էինք մեր ամենօրյա, այսպես ասած, աշխատանքը, այդ մարզումները, բայց ոչ, միջև այժմ ուշքի չենք գալիս, թե ոնց են անցնում օրերը, ոնց է անցնում մարզումները, ոնց են գնում աշխատանքի, անգամ հիշողության կորուստ էլ է դաժը նկատվում։ Այո, այո, դա դեպրեսիվ հոգեվիճակի արդյունք է։ Ինչևէ, խոսենք ձեր մրցանակների մասին, խոսենք ձեր մարզումները, օրեկան, շաբաթը քանի անգամ եք մարզվում, ինչպիսի խստությամբ, ինչպիսի ժամային ռեժիմով եք մարզվում։ Մարզվում եմ շաբաթական 3-ից 4 անգամ, մոտ 2-ից 2.5 ժամ, սա է հիմնականը, աշխատում եմ հետ չմնալ մարզումներից, ինչքան էլ այս դժվարին վիճակում ենք հայտնվել։ Իհարկե, պետք է կատարենք մեր աշխատանքը, այո, այո։ Ոնց որ ասած, ամեն անգամ պարտք է, էլի, ոնց որ պետք է 10 ծանրաձողին, հետո պահանջես նրանից, քո հաղթանակներն էլ հենց կապված է դրանից։ Երբևէ եղել է, որ մոտեցումը ձեր սրտով չի եղել եւ դուք ձեր մեջ ամփոփելով ասել եք, որ ես ավելին կարող եի անել։ Հովհանես, ինչու թերացար, ինչումներ խնդիրը, դուք ինքներդ ձեզ քննադատել եք։ Շատ անգամ է եղել, դա նկատվել է դեռահաս տարիքում։ Այսինքն պահանջել ինքդ քեզանից, որ դու ավելին կարող ես, այս ինչ արեցիր։ Հա, դա եղել է դեռահաս տարիքում, հիմա ոնց որ ասած փորձ ունեմ, նման բաներ դից չի պատահում, կարողանում եմ գնալ եւ հաղթահարել։ Այո, այո, այո։ Լինում է մարզումների ժամանակ է լինում, դե լինում է, ասենք, նախորդ օրը լարված ես լինում, շատ աշխատանքը ծանրաբեռնված, մարզումը լավ չի ընթանում։ Բայց աշխատում ես մրցաշարի ժամանակ մոռանալ, ամեն ինչը դնել մի կողմ եւ պատրաստական նետվես առաջ։ Տեսեք, դուք խոսեցիք, որ մինչ եռամարտով զբաղվել եք այլ սպորտաձևով եւ այլն, բայց ձեր խորհուրդը մեր սերունդին ինչպիսին կլինի, ամեն դեպքում ինչպիսի սպորտաձևը իրեն կհակբերի հաջողության, նաեւ հաշվի առնենք, որ եռամարտ սպորտաձևը դեռևս օլիմպիական սպորտաձևերի մեջ չի մտնում։ Նախ առաջնահերթ կուզեմ կոչով դիմել բոլոր ծնողներին, սպորտից առաջ նախ թող իրենց երեխաներին արգելեն այդ թերախոսային, այդ բջջային, այդ բջիջ դարձած այդ։ Ճիշտ եք ասում, շատ ճիշտ դիտարկում եք անում, այո։ Երբ որ կվերացնեն այդ թերախոսային հիվանդությունը, երևի նոր ինձ թվում է կարթնանա մտահղացում, թե որ սպորտաձևին իրենց երեխան կարող է հաջողել։ Եկեք նկատենք, պարոն Միքայելյան, որ անգամ երեխաները բակային խաղեն են վերածրել, ամենն է մոռացվել։ Այո, եւ որովհետեւ երբ նայում ենք մեր սերնդի ժամանակ, մենք ինչպես էինք Բաքում հավաքվում, կար օրակարգ, որ ժամին ինչ պիտի խաղայինք, այժմ այդ խաղերն են մոռացվել։ Չէ՞ որ բակային խաղերը իր հերթին նույնպես, հա, մարզվածություն է, վազք է, կքանիստ է եւ այլն եւ այլն, երեխաները մարզվում են, այժմ ամբողջապես նստակյաց կյանք է բոլորի մոտ։ Նստակյաց կյանք է եւ կարծես մեծամասնությունը արդեն ձեռք է բերել հարցական նշան։
Մարմնի արմավ այո։ Բարձրանում է եւ իջնում է։ Ուհ։ Ուրեմն ես մի դեպք հիշեցի։ Համեցեք։ Մի տարի առաջ էր, երբ որ քայլում էի, տեսա ավտոտնակի մոտ երեխաներ են խաղում։ Գնդակը ոնց եղավ, թռավ եւ այդ ավտոտնակի վրա հայտնվեց։ Սենց նայում են զարմացած, թե հիմա ոնց անեն, որ մեկը սելնի, իջացնի։ Ես հիշեցի, եթե մեր ժամանակ լիներ, այդ մեզանից քանի օքի լիներ, այդ մի ռոպեում կբարձրանար այդ ավտոտնակ։ Հե, շատ ցավալի է, որ այսօր սերունդը այս վիճակում է գտնվում։ Մարզադահլիճ են հաճախում հեռախոսներով, ես միշտ դիտողություն եմ անում, ես որ մարզվում եմ, տեսնում եմ, գալիս են այդ մարզասարքերի վրա, նստում են հեռախոսներով անթատ, ասում եմ, եղբայր, ինչի համար ես դու եկել։ Նա այնքան է տարված, դա չի հալ այդ պահին լսում։ Եկեք նկատենք, որ ինձ համար նաև զավեշտալի է մի քիչ, ամեն մի մարզումը նկարում են հեռախոսով և համացանցում տեղադրում, որ մենք պարապում ենք, մենք մարզում ենք, այ հիմա այսքան է ուսիս մեծությունը եւ այլն եւ այլն։ Դա ինձ համար լուրջ չի, որպես սպորտսմեն եմ ասում, դա ինձ համար անգամ զավեշտի է վերածվում, ինչ կասեք։ Իհարկե, եթե ֆոտոսեսիա է, այո, այս մեջ պետք է ժապավեն նկարեն անթադ, ասենք չի տարբերվում նախորդից իրեն ժապավենը։ Տեսեք, պարոն Միքայելյան, նման մարզումներով զբաղվողը երբևէ հաջողություն կգրանցի։ Չի կարող գրանցել, եթե պետք է մի ամսում ինքը ձեռք բերեք, տարիների ընթացքում ձեռք բերեք։ Չէ, դա վարակ է։ Եկեք խոսենք այս մրցանակների մասին, որոնք հիմա մեր հեռուստադիտողները տեսնում են իրենց էկրաններին, պատմենք, թե որը երբ եք ստացել, ինչ քաշային կարգով։ Հիմնականում քաշային կարգս նույնն է, կարողանում եմ պահել։ Սա 2018 թվականի ուժային եռամարտի Հայաստանի Հանրապետության սեղվում հենարանից վարժության առաջին հորիզոնական մեդալն է։ Այո։ Սա 2019 թվականին է։ Այո։ Նույն մրցաշարից։ Նույն մրցա, այո։ 2020-ին կորոնավիրուսներ չեղավ մրցաշար IBF-ի։ Այո։ Բայց եղավ ՎԱՊ վարկածով, մեր լեգենդար մարզիկ Գագիկ Տոնյանը անցկացրեց։ Հա։ Այդ մեդալը չեմ բերել։ Այո։ Եվ այս մեդալը վերջի 2022 թվականի դեկտեմբերին կայանալ, այո։ Կայացած երամարտի առաջնություններ։ Այո։ Որը ձեզ շատ ավելի հուզել է, այո, պատվանդամին կանգնելու այդ ընթացքը, պատմեք հույզերի մասին։ Դե կրկին անգամ եմ կանդրադառնամ, որ հույզերով և սենց սրտաճում լիկ ձևով գնացինք մրցաշարել, էլի հիշելով մեր այն մարզիկ ընկերներին, որոնք չկարողացան գալ։ Եվ այդ ամենը նախավարժանքից սկսած, մինչև պատվանդան բարձրանալը, ոնց որ ասած, շմեզի շատ էր ընկճում, ընկճել, կարծես լինեինք ընկճախտի մեջ։ Դուք մեկ անգամ մեր Հովհաննես Սարգսյանի հետ հարցազրույցի ժամանակ, մեր թերթի լրագրողի հետ հարցազրույցի ժամանակ ասել եք, որ մեր երկրում տիրում է ցավ եւ տառապանք։ Այո։ Ասել եմ, այդպես հիմա էլ կասեմ, սա այն երկիրն է, որտեղ մարդը տեսնում է միայն ցավ ու տառապանք։ Եվ չես տեսնում ոչ մի նպաստավոր քայլ, որ ինչ են անում, որն է իրենց առած քայլը, որպեսզի մի ինչ որ մի կետ օգուտ կարողանա տալ պետությանը, քաղաքացուն, այո, այո, չկա ոչ մի քայլ, ոչ մի փոփոխություն, ցավալի է ուղղակի։ Այո, հասկանում եմ, ես ձեզ լիարժեք։ Ձեր հետագա պլաների մասին խոսենք մի քիչ, հա։ Խոսենք, մարզվում եմ, պատրաստվում ենք միջազգային մրցաշարերի, դեռ պարզ չէ, երբ կտեղի կունենա, մոտ օրերս պարզ կլինի։ Բայց մարզումները ընթանում են, այո, այո, ընթանում է բնական հունով գնում է առաջ, տեսնենք ոնց կընթանա։ Պարոն Միքայելյան, դուք արմատներով գյումրեցեք։
Այո, պապիկս Գյումրեցի է։ Այո, այ ինչպիսի ֆենոմեն կա Գյումրեցու մեջ, այդ ինչ մոգական ուժ է, որ բոլոր գրեթե ծանր մարդիկները մեր բոլոր Գյումրեց են։ Գյումրին տաղանդավոր մարդկանց քաղաք է։ Հենց ոչ միայն ծանր մարդով, այլ մարզաձևերը, որ առաջնահերթ Գյումրին է։ Այո, այո։ Չգիտեմ, աստված։ Իսկ ինչպես է զարգացած Գյումրում ուժային երամարտը։ Ունենք մենք մարզիչներ, որոնք այսօր ուժային երամարտով այնտեղ անցկացնում են պարապմունքները, մարզումները, մեր ընկերներն են, անվանի մարզիկներ են։ Այո։ Փորձում են զարգանալ։ Դե իհարկե այդ ամենը նորից կախված է ֆինանսից։ Ֆինանսն է երկրի սոցիալական։ Դե պարզ է, որ քանի որ պետական ոչ մի կարուց չի հովանավորում այս սպորտաձևը, որը չի համարվում օլիմպիական, ամբողջը մնում է մարզիկի եւ մարզիչի ուսերին եւ բարի մարդկանց կամքի դրսեւորմանը։ Ես չեմ տեսնում, որ ինչ-որ մի այդ կարույց կոչվածը ինչ-որ օգնի կամ բավարար։ Ես չեմ տեսնում, եթե ինչ-որ մեկը կա տեսնում է, ես չեմ տեսնում։ Ոչ մի ուշադրություն ես չեմ տեսնում, որ մարզիկների հանդեպ ցուցաբերվի։ Ցուցաբերելու։ Դե կան սպորտսմեններ, օրինակ բրոնզկամարտ եւ այլն, երբ պետական մակարդակով նշվել է, փառաբանվել է տվյալ մարզիկը, կարող ենք փաստել, բայց ոչ այն տարածված, այն ծավալուն կերպով, ինչ պետք է լինել։ Դե եթե կար այդ տեսակ աջակցություն, թող երկիրը չլքեր մեր անվանի ծանրորդ Գոր Մինասյանը։ Եվ այժմ այլ դրոշի ներքո է հանդես գալիս, ցավոք, շատ ցավոք։ Իդեպ շատ ցավալի բանը խնդիր բարձրացնեցիք, որովհետև մենք շատ լավ մարզիկներ ենք կորցնում։ Շատ մարզիկներ էլ կան իմ շրջապատում, որոնք ուշադ անուշադրության են մատնված, նրանք ավելի քան տաղանդավոր են, քան ես։ Ես մարզիկներ ունեմ իմ շրջապատում, որոնք ընդհանրապես հետին պլան ոնց որ իրանց պահեն, մարդկանց չեն ուղղակի շանս տալիս, որպեսզի մարդիկ Երևան եւ իրենց հաջողությունները գրանցեն։ Դե դուք շատ կարևոր նոր հարց ասացիք։ Ինչ հատ հաճախ ասում են, հիմա դրա ժամանակը չի, սպորտ լուսաբանելու ժամանակը չի, մենք շատ ավելի գեր կարևոր խնդիրներ ունենք, այո, ունենք, բայց մենք ունենք նաև սպորտ, մշակույթ, գիտություն, կրթություն, որը երբևէ չպետք է թողնենք մենք երկրորդական, երրորդական պլանում, որովհետև սպորտը ներկայացնող ձեր նման ուժեղ չեմպիոնները նաև մեր պաշտպանն են։ Իհարկե, նախարարը, եթե բոլորը լքեն երկիրը գնան, եթե ես չլուսաբանեմ սպորտը, չներկայացնեմ ձեզ, չներկայացնեմ, ինչպես դուք ասացիք, մեր լավագույն մարզիկներին, որոնք ես հույս ունեմ դեռ իմ ծրագրում կլինեն, ապա ինչպես հանրությունը իմանա մենք ինչ տղերք ունենք։ Այսօր այդ տեսակ տղաների մասին հանրությունը ձեր ասած, որ ժամանակ չունի, երկիրը պատերազմող վիճակի մեջ է, գիտեք, մարդ պետք է իր սկզբունքները չթողնի, այլ մտածի, այլ, հա, էլի մտածի քո երկրի, քո ապագայի մասին։ Առաջնայինը, բայց չէ՞ որ նման կերպ մենք ևս մտածում ենք մեր երկրի մասին։ Չէ՞ որ դրոշը բարձրացնելով ևս մենք անգամ հայի ուժը ցույց տալով մենք աշխարհին ցույց ենք տալիս, որ հայը անկոտրում տեսակ է։ Այո, դա եկած է, դա հնուց եկած է այդ ասվածը, որ մենք անկոտրում ենք։ Հիմա այսօր այս վիճակի մեջ ենք, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է ընկճվենք, վերջնական, հա, հիմա այդ վիճակի մեջ ենք, բայց պետք է դուրս գանք, մենք փորձենք, ինչքան էլ որ այս իշխանություն կոչված, այդ աթոռին գանված, այդ չգիտեմ, այո, չկողնորոշված մարդիկ չեն կողնորոշվում ինչ անել, բայց նույնը մենք էլ պետք է չկողնորոշվենք։ Միանշանակ ձեզ այդ համակարծիք եմ։ Նրանք, ես նրանց անվանում եմ չկողնորոշվածները, որոնք այդ հաստատություններում իրենց աթոռներին գանված նստած, դա մենք իրենց պետք է նայենք, բայց հասկանանք, որ մենք մեր գործն ենք անում։ Այո, եւ լավ ենք անում։
մրցանակներ ենք բերում, դրոշն ենք բարձրացնում, իհարկե թող չգնահատվի, թող անտեսվի, ախր չի կարելի այդ կերպը ապրել եւ աշխատել։ Պարոն Միքայելյան, եթե ավելացնելու բան ունեք, խնդրեմ համեցեք հարթակը ձերն է։ Ավելացնելը սա է, որ կուզեմ մարդիկ, որքան էլ այս ծանր վիճակում ապրում եւ արարում են, փորձեն ամեն կերպ իրենց մեջ ուժ գտնել եւ հավատքով լինել իրենց եւ հաղթանակել ամեն բնագավառում, այո։ Ես նաև շնորհակալ եմ մեր լավ ընկերոջ Հովհանես Սարգսյանին, որ այս մեր հանդիպումը կազմակերպեց։ Ես եմ շնորհակալ Հովհանեսին։ Միշտ առողջ լինեք։ Ես միշտ պատրաստ եմ ձեզ նման, ձեզ եւս։ Միշտ հյուրընկալել իմ տաղավարում, խոսել նվաճումների մասին, որը դուք չեք պատկերացնում, թե ինձ ինչքան է ուրախացնում։ Այս դժվար օրերին ես ուրախանում եմ իմ սպորտսմենների հաջողություններով, ես ուրախանում եմ ձեր նման ուժեղ տղերքի հաղթանակով, խոսքով, այն ինչ որ դուք այսօր տաղավարում ասացիք, դա ինձ եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ սպորտսմենը միայն ուժով չէ ուժեղ, սպորտսմենը նաեւ մտքով է ուժեղ եւ կարող է իր խոսքը առանց կաշկանդվելու հայտնել եւ փոխանցել պատկան մարմիններին։ Շնորհակալ եմ հյուրս լինելու համար։ Եվս մեկ անգամ ձեզ կհյուրընկալեմ իմ տաղավարում արդեն մնացած մրցանակներով, պարտադիր։ Ես եմ շնորհակալ, լավ մնացեք։ Այսօրվա համար այսքանը, ձեզ հետ նանաներ, կհանդիպենք հաջորդ հինգշաբթի, խոստանում եմ։